Կառավարության 3-րդ շենքում լռությունը խախտվել է։ Գերատեսչությունների աշխատակիցները միջանցքում են դանիացիների կատարմամբ հայկական հոգևոր երաժշտություն լսելու։ Մշակույթի փոխնախարարի հյուրերը Հասլև քաղաքի եկեղեցու երիտասարդական երգչախմբի անդամներն են։ Շատերն առաջին անգամ են Հայաստանում, արդեն ելույթ են ունեցել Գոշավանքում, Սանահինում եւ Հաղպատում։ Լինել Հայաստանում եւ չտեսնել այն հայկական մեծագույն ժառանգությունը, որ մենք ունենք, դա կարծում եմ նշանակում է Հայաստանին ամբողջապես չկարողանալ ծանոթանալ։ Տեր Ողորմյան հնչում է նաև ծիծեռնակաբերդի բարձունքում։ Երգացանկում հայկական հոգևոր երաժշտությունը մեծ տեղ է զբաղեցնում։ Դանիական երգչախումբը ցեղասպանության զոհերի հիշատակին նվիրված տեսահոլովակի վերջին փորձերն է անցկացնում։ Music is the best. Հատկապես հոգևոր երաժշտությունը զգացմունքներ արթնացնող ամենամեծ ուժն է։ Որոշեցինք համախմբվել եւ մեր երգով օգնել հայությանը բարձրաձայնելու ցեղասպանության խնդիրը։ Վաղուց էի ցանկանում գալ Հայաստան, ճանաչել պատմությունը եւ մանրամասն տեղեկանալ հայերի ցեղասպանության մասին։ Հայերի ցեղասպանությանը նվիրված տեսահոլովակը 2015 թվականին կներկայացվի Դանիայում ու եվրոպական այլ երկրներում։ Իսկ մինչ այդ երգչախմբի կատարումները կունկնդրեն Կոտայքում, Տավուշում և Սյունիքում։ Լուիզա Սուքյասյան, Վահե Եղիազարյան, ժամ լրատվական։